Բարև ձեզ, ADTV արցազրույցն է եթերում, զրուցակիցս քաղաքագետ Հայկ Մարտիրոսյանն է, բարև ձեզ, պարոն Մարտիրոսյան. Բարև ձեզ. Ճիշտ ասած, ես հրավիրելիս մտածում էի, որ մեր զրույցը կսկսենք Բոլթոնի Միացյալ Նահանգների նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդականի պաշտոնակության մասին լուրով, հետո նախորդին տեսա, որ ակտիվ մասնակցություն ունեք ամուսարի հարցով երթին, նույնիսկ լայվ ռեժիմում տպավորություն էր, որ առաջնորդում եք այդ երթը, հետո մտածում էի, որ եթե նույնիսկ Բոլթոնի մասին հարցով սկսեմ, դուք Միացյալ Նահանգների ճնշումների ազդեցություն Հայաստանի վրա ձեր գրառմամբ կեղծ տեղեկություն և ամուսար, այս ճանապարհային քարտեզով էլի պիտի խոսքը բերեք, ազդեցեք մինչև ամուսար, ճիշտ եմ կռահում, որ այդպիսի ճանապարհային քարտեզով պիտի պատասխանեք? Ամեն ինչ գալիս է դեպի, բոլոր ճանապարհները տանում են դեպի ամուսար, ինչպես կարելի է վերաձևակերպել հայտնի արտահայտությունը, այնպես որ այո, բայց փորձեմ պատասխանել ձեր հարցին, մի փոքրիկ շտկում, ես չէի առաջնորդում երեկվա երթը. Ես այս տպավորությունը եմ։ Այո, հասկանալի է, ես իհարկե առաջին շարքերում էի, որովհետև գտնում եմ, որ եթե ունես որոշակի հանրային ճանաչելիություն, ապա հանրային կարևորության և ազգային կարևորության խնդիրներում չպետք է լինես վախկոտ և չպետք է նաև թաքնվես, պետք է լինես առաջին գծում, այնտեղ որտեղ քո կարիքը գա, այնտեղ որտեղ դա պետք է։ Պատասխանելով ձեր առաջին հարցին, որպեսզի չանտեսվի, ես հասկանում եմ, որ հղում եք անում իմ ստատուսին, Ջոն Բոլթոնի Սպիտակ տնից վռնդման հետ կապված, ասեմ, որ դա լավ օրինակ է, կրկնեմ իմ ստատուսի միտքը հիմնականում, դա լավ օրինակ է նրա, թե ինչպես չի կարելի յուրաքանչյուր ամերիկյան կամ որևէ այլ պետության, որևէ քաղաքական գործչի կամ անգամ պետական պաշտոնատար բարձրաստիճան անձի հայտարարությունը համարել այդ երկրի հայտարարություն, որովհետև տեսանք, որ պարզվում է Ջոն Բոլթոնը, ես դա իհարկե վաղուց գիտեի, որովհետև ամերիկյան դաշտին հետևողները վաղուց գիտեին, բայց լայն հասարակությունը չգիտեր, միջազգային հանրությունը նույնպես քիչ է ծանոթ հասարակությունները, Բոլթոնի տեսակետները շատ սկսել էին տարբերվել Սպիտակ տան վարչակազմի տեսակետներից, որպեսզի նա հեր պաշտպանի։ Այո, եւ հատկապես Մայք Պոմպեոյի հետ կային հակասություններ կային նախագահ Թրամփի հետ եւ հերացվեց, բայց այդ ամբողջ ընթացքում Բոլթոնը որոշակի հայտարարություններ էր անում, բայց Բոլթոնի խնդիրը չէ, որովհետեւ Բոլթոնը ուղղակիորեն Հայաստանի հետ կապված չէ, բացի այն այցելությունից, որ եղավ, խնդիրը նրանում է, որ այն, որ ասում են, թե ամուսարի վրա ճնշում, ամուսարի բացելու համար ճնշումներ կան Միացյալ Նահանգներից, դա բացարձակ կեղծ տեղեկատվություն է, ես դա կապում եմ իհարկե հայտնի է բոլորին, որ նախկին դեսպանավորը հիմա այլևս թոշակի է գնացել, ինքը արել է հայտարարություն մի պայմաններում, երբ Սպիտակ տունը, Օբամայի Սպիտակ տունը ամենևին հետաքրքրված չէր Հայաստանով, բոլորովին Հայաստանը դուրս էր ուշադրությունից, և դեսպանատունը և դեսպանները ունեին մեծ անկախություն ըստ իրենց հայեցողության մասնակցելու հիմա։ Ներեցեք մի հարց տամ այստեղ։ Տեսեք, դուք ասում եք, որ դա Միացյալ Նահանգների քաղաքականության արտահայտություն չէ, չի կարող լինել, և դեսպանը պաշտոնաթող արդեն դեսպանը ինքնուրույն է գործել, բայց կարծում եմ, գոնե դուք իմ իմացած ամենագիտակից պատրաստված քաղաքագետը լինելով և նաև լավ ծանոթ լինելով Միացյալ Նահանգների այդ քաղաքական ամեն ինչին, պիտի մտածեիք, որ ես այսպես եմ կարծում, շատ տարածված այսպիսի մի միտք, որ դեսպանները, նույնիսկ պաշտոնաթող դեսպանները չեն կարող իրենց երկրի քաղաքականությունը առաջ չմղել, և նույնիսկ ավելին ասեմ, պաշտոնաթող դեսպանները ավելի ազատ են, ավելի դուրս են այդ իրենց դիվանագիտական ծառայության կաշկանդումներից, շրջանակներից, և ավելի անկաշկանդ են արտահայտել իրենց պետության քաղաքականությունը, քան թե ծառայության ընթացքում էր։ Ձեր հարցի երկրորդ մասը ճիշտ է, բայց հիմա այդ մարդը որևէ կարծիք չի հայտնում ամուսարի մասին, հայտնել է, երբ դեսպան էր։ Հիմա ասեմ այսպիսի մի բան։ Ընդհանրապես ամերիկյան արտաքին քաղաքականությունը, ինչպես բոլոր նորմալ արևմտյան ժողովրդավարություններում, չի որոշվում անընդհատ դեսպանների գլխին տալով կենտրոնից կամ ԱԳՆ-ից կամ նախագահական կամ վարչապետական պալատներից և հանձնայելով Սահարա, Նահարա, Նահարա, և չի սահմանափակվում երկիր փող բերելու միսիայով։ Շատ հաճախ կա ավտոնոմություն, այսինքն ինքնուրույնություն, որը տրվում է դեսպանատներին և դեսպաններին ըստ իրենց դատողության և հայեցողության գործելու, որը կարող է հակասել Ամերիկայի պետական քաղաքականությանը։ Ոչ, Ամերիկայի պետական քաղաքականությանը չի հակասում։ Հիմա եթե նախկին դեսպանը հայտարարել է, որ լավ կլինի, որ ամուսարի հանքը բացվի, դա չի նշանակում, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները հատուկ վերաբերմունք ունեն հանքը բացելու հանդեպ։ Ես հենց դա եմ փորձում ասել։ Դա կարող է լինել դեսպանի մոտեցումը, որովհետև շատ հնարավոր է, տեսականորեն պատկերացնենք նախկին դեսպանի, որ հանքի բաժնետերերից մի քանիսը ամերիկյան քաղաքացիներ են, և եկել են դեսպանի մոտ և ասել են, որ գիտեք, մենք փորձում ենք բիզնես անել և մեզ խանգարում են, այդպիսի
ինչ-որպեսի բան են ասել, ասենք Լիդիանի բաժնետերերը։ Եվ դեսպանը որպես ամերիկյան քաղաքացիների շահերը պաշտպանողի պաշտոն է վերեկացել, ասել, բայց դա ամենևին չի նշանակում, որ Միացյալ Նահանգները այն դավադրության տեսությունները, որ նետել են հիմա հրաապարակ եւ ժողովրդին փորձում են հիմա ասել, Միացյալ Նահանգները շահգրգռություն ունի, ինչ որ մանր ճղճի օֆշորային գոտում գրանցված, ինչ որ փոքր ընկերության շահերը պաշտպանելու, Հայաստանում հանք շահագործելու, որին դեմ է հայ ժողովուրդը։ Դուք պատկերացնում եք ամերիկյան շահերի առումով դա որքան կարող է վնասել ամերիկյան շահերին, երբ հայ ժողովրդի համար դա ասոցացվի ամերիկյան շահերի հետ հանքի բացումը։ Հետ իսկ ամերիկացիները դա շատ լավ են հասկանում, եւ ամերիկացիները այդպիսի կոշտ մեթոդներով ինչ որ հանք, որից որևէ խոշոր օգուտներ Ամերիկայի Միացյալ Նահանգները չի ստանալու, եթե ընդհանրապես որևէ օգուտ ստանալու։ Ես կարծում եմ զրոյական է լինելու օգուտը։ Օգուտ ամերիկան չունի, շահագրգռվածություն չունի։ Նույնը Բրիտանիայի պարագան է։ Եթե այդպիսի հանգամանք կա, չի կարող դա լինել պետական քաղաքականություն ճնշում գործադրելու։ Ընդհակառակը ես կարծում եմ ճնշումները կառավարության վրա Լիդիանի կողմից են, եւ տեսնում ենք, որ վարչապետը անընդհատ հղում է անում Լիդիանին, Լիդիանը ասաց, Լիդիանը հավաստիացրեց, Լիդիանը այսպես, Լիդիանը այնպես։ Կարծես թե Լիդիանը պիտի գար եւ ասեր, գիտեք ինչ կա։ Լիդիան նկատի առնվում նաեւ Լիդիանի թիկունքում, նույն այդ ամերիկյան Լիդիանի թիկունքում, նայեք, օֆշորային փոքրիկ փորձառություն չունեցող հանքարդյունաբերության ընկերության թիկունքին չի կարող լինել այնպիսի պետություն, ինչպիսին Միացյալ Նահանգներն է։ Միացյալ Նահանգները բանանային հանրապետություն չէ, որ կանգնի օֆշորային փոքրիկ ընկերությունների թիկունքին, եւ գեոպոլիտիկ, այսինքն աշխարհակաղակական խնդիրներում սեփական վարկանիշը դնի հարվածի տակ։ Միացյալ Նահանգները չունի այդպիսի պրակտիկա, որը կողմ կլիներ կառավարության դիրքորոշմանը եւ կողմ կլիներ ամուսանի շահագործմանը, կասեր, քանի որ Միացյալ Նահանգների դեսպանը այդպիսի հայտարարություն է արել, պատահական հայտարարություն չէր կարող։ Այդպիսի ցակ պրոֆեսորներ շատ կան, այդպիսի քաղաքագետներ, որոնք նաեւ վերամբարձ հեգնական տոնով ինչ որ բաներ են ասում, շատ կան, մարդիկ պիտի ամերիկյան քաղաքականությունը ճանաչեն։ Ես ես հավատացում եմ, որ ցավոք սրտի դա Հայաստանի ողբերգությունն է, ամերիկյան քաղաքականությունը Հայաստանում որևէ մեկը լավ խորությամբ, շատ խորությամբ դժվար թե ճանաչի, կան մարդիկ, որ գիտեն, բայց ամենայն խորությամբ դժվար թե ճանաչեն։ Ես երկար տարիներ հետևելով այդ քաղաքականությանը եւ ինձ համարելով որոշակիորեն, այսպես փորձեմ մեղմ ձևակերպել, որպեսզի անհամեմատ չնչի, լավ ծանոթ այդ քաղաքականությանը, դեռևս անընդհատ նոր շերտեր են բացահայտում ինձ համար այն պարագայում, երբ ես շատ երկար տարիներ բնակվել եմ Միացյալ Նահանգներում եւ շատ ակտիվորեն հետևել եմ քաղաքական կյանքին, փորձել եմ առնչվել դրան։ Պիտի հասկանանք, որ դա բազմաշերտ քաղաքականություն է, որը ավելորդ եւ դատարկ ռիսկեր չի վերցնում, ընդհակառակը ռիսկերը վերցնում, որոնք կարեւոր են, մեծ են, բայց որոնք արժեն։ Լավ, ամուսարի հարցը ձեզ համար առաջիներթին բնապահպանական, տնտեսական, թե քաղաքական հարց է։ Դա ինձ համար առաջին հերթին Հայաստանի Հանրապետության անվտանգության եւ ոչ միայն Հանրապետության, այլեւ Հայաստան աշխարհի եւ հայ ժողովրդի անվտանգության եւ գոյության խնդիր է։ Հետեւաբար դա ինձ համար բնապահպանության միջոցով ազգային պետական ժողովրդական խնդիր է։ Ազգային պետական ժողովրդական խնդիրների նախորդ մյուս հանքերի նկատմամբ չկար։ Հրաշալի հարց է։ Տեսեք, շատ շնորհակալ եմ այդ հարցի համար, այսինքն ինչու քաղաքագետը դարձավ բնապահպան այս պարագայում։ Ես անկեղծ ասած գտնում եմ, որ յուրաքանչյուր քաղաքակիրթ մարդ եւ քաղաքացի պարտավոր է լինել բնապահպան։ Ես պրոֆեսիոնալ բնապահպան երբեւե չեմ դառնա, որովհետեւ դեպքում ասում եմ, պարտավոր չէր դառնալ բնապահպան։ Հիմա անդրադառնամ դրան, ուղղակի եթե թույլ տաք պատասխանեմ հերթով, որպեսզի հստակ լինի եւ ձեր հարցի պատասխանները լինեն։ Ես ներքուս միշտ եմ եղել բնապահպան, իհարկե աճելով եւ առավել ձևավորվելով եւ առավել այսպես ինքդ քո վրա աշխատելով ավելի եւ ավելի ես հասկանում բնության եւ կենթանական աշխարհի կարեւորությունը մարդկության եւ կենսոլորտի, մարդկության գործունեության կենսոլորտի համար, եթե զուտ մարդկության էգոիստական տեսանկյունից նայենք, թեև ընդհանրապես բնության մաս ենք նաեւ մենք։ Եվ հիմա նաև որպես անձ ինձ համար պահը հասունացավ մտնելու դրա մեջ։ Նաև գիտեք, որ ես արագիների թեմայի մեջ մտա, որովհետև տեսա եւ սիրտս ցավաց, եւ այդեղ որևէ քաղաքական դիվիդենդ շահելու խնդիր չկար, ինչպես հաճախ շատերը փորձում են տեսնել։ Հիմա ինչու այս պահին որոշ մարդիկ, ովքեր նախկին այլ հանքերի ժամանակ չկային եւ նախկինում չկային ամուսարի հետ կապված, ինչու են հիմա կամ որտեղ էին նրանք, այս հարցերը հնչում են եւ դուք հնչեցրեցիք այդ արկա տեսակետները, որպեսզի պատասխանենք։ Ես պատասխանեմ։ Կարևոր չի թե որտեղ էին այդ մարդիկ։ Միգուցե լոգասենյակում էին, միգուցե խորոված էին անում, միգուցե քնած էին, միգուցե ինչպես ժողովուրդն է ասում, կներեք արտահայտությանս համար, էշի ականջում քնած էին, միգուցե անկիրթ էին այդ ժամանակ, չէին հասկանում։ Հիմա կրթվել են, հիմա դուրս են եկել լոգասենյակից, հիմա անկողնուց վեր են կացել եւ մտել են այս պայքարի մեջ։ Ինչու են մտել,
բոլորովին կարևոր չէ։ Կարևոր չէ մոտիվները, պիտի հասկանանք, կարևոր չէ մարդիկ փորձում են պխտոր ջրում ձուկ որսան, փորձում են իրենց համար քաղաքական դիվիդենդներ շահել։ Կարևոր չի։ Ոչ, կարևոր չի։ Թույլ տվեք ավարտեմ։ Ինչպես կարևոր չի, եթե ասենք Արցախում պատերազմ լինի կամ Հայաստանի, ընդհանուր Հայաստանի ներառյալ Արցախը սահմաններին պատերազմ սկսվի, մենք չենք հարցնելու, թե մեկը գրպանահատ է, մյուսը գող է, մյուսը հարկերը չի վճարել, մյուսը իր ընտանիքում վատ հայր է։ Մենք չենք հարցնելու, եթե այդ մարդը զենք է վերցնում, գալիս է մեզ հետ կրվելու ճշնամու դեմ, մենք նրա հետ կրվում ենք ճշնամու դեմ։ Եվ թե ինքը ինչ խնդիր է դրանով լուծում, դա կարևոր չի։ Մի փոքր շեղվելով ասեմ, Ֆրանսիայում կա օտարերկրյա լեգիոն, որտեղ ավանդաբար ընդունել են ծառայության արտասահմանից փախած հանցագործներին, որոնք եկել են Ֆրանսիայի համար կրվելու եւ միայն այդ հանգամանքի շնորհիվ իրենց մեղքերը իրենց ներվել են։ Հիմա մի քիչ այսպես փոխաբերական համատություն է, բայց եթե թույլ կտաք ավարտեմ։ Ամուսարը այնպիսի կարևորության խնդիր է, ազգային, պետական, գոյութենական, որ կարևոր չէ, թե ով իր համար ինչ խնդիր է լուծելու այս պայքարում։ Կարևորը, որ հանքը չփակվի, եւ պիտի հասկանանք, որ հանքը փակվի, չբացվի։ Եթե հանքը փակվեց եւ չբացվեց, սարը սար մնաց։ Դրանից հետո այն շահագործել որևէ մեկը չի կարողանալու։ Եվ ով ինչ նպատակով էլ գա, եթե անգամ մյուս հանքատերերը, եթե անգամ, ես տվյալներ չունեմ, բայց եթե անգամ իրենք են շահագրգռված, որպեսզի այս հանքը չաշխատի, դա պիտի մեզ չհուզի, որովհետև իրենց հանքերին էլ է հերթը հասնելու։ Եվ ամուսարը, եթե հիմա փակվեց, այլևս չի բացվելու, ընդմիշտ փակ է մնալու։ Հիմա ինչու մյուս հանքերի դեմ, սա էլ ասեմ արագ, եթե թույլ կտաք, ինչու մյուս հանքերի դեմ պայքար չի եղել, հեղափոխություն էսպես կոչված չեր եղել, կար բռնատիրություն, որը ինքն էր որոշում, որը անընդհատ հանքեր էր բացում, ամենամեծ խտությամբ հանքեր ունեցող երկրներից մեկն է, եթե ոչ առաջինը, Հայաստանը, տեղի է ունեցել հանցավոր մոտեցում։ Հիմա այդ մոտեցման առաջին քանդման ծիծեռնակը ամուսարի շարժումն է։ Ես գտնում եմ, որ մնացած բոլոր ծանր մետաղական, խոսքը ծանր մետաղական, այսինքն խիստ վտանգավոր հանքերի մասին է, ծանր մետաղական հանքերի գոնե 99%-ը պետք է փակվեն։ Ես գտնում եմ, որ հերթը դրանել է հասնելու, սա նախադեպ է։ Մենք պիտի պայքարենք նախադեպի համար, որպեսզի հաջորդ օրինակները կարողանանք կյանքի կոչել։ Ձեզ համար այդ ռիսկերի խնդիրը ուռճացված չի։ Ինձ համար ուռճացված է ռիսկերի կառավարում արտահայտությունը եւ տեսեք, բաց մետաղական հանք ջրային ռեսուրսների վրա, որի տակով հոսում է անցնում է Արփասևան թունելը, Պոչամբարով, բայց դուք մասնագետ չեք։ Չէ, բայց դրա համար պետք չի լինել մասնագետ, դրա համար պետք է լինել մարդ, որ ունի 2 գրամ ուղեղ։ Եվ արևմտյան դպրոցներում բոլոր երեխաները գիտեն, ովքեր գիրք են կարդում, ովքեր դասագիրք ունեն եւ դասի են դպրոց են գնում, կրթությունը այնպիսին է, որ բոլորը գիտեն, որ ծանր մետաղական հանքը դա մահ է, կոպիտ ասեմ այսպես, եւ որևէ ռիսկեր հնարավոր չէ կառավարել։ Մոնղոլիայում կա հիմա ուժեղ հանքարդյունաբերություն, եթե պատկերացնեք Մոնղոլիան, Տափաստաններ են հիմնականում հարթ տարածք է, անծայրած իր տարածքներ, մարդիկ շատ քիչ են, եւ անգամ Մոնղոլիայում արդեն դա որտեղ տնտեսական բում է սկսվել հանքարդյունաբերության շնորհիվ, նոր զարգացող հանքարդյունաբերության շնորհիվ, անգամ այնտեղ արդեն կան շարժումներ բնապահպանական ընդդեմ հանքերի, ուր մնաց Հայաստանում ջրային ռեսուրսների մոտ ջերմիկը։ Վստահեք, որ այս դիրքորոշման, այս նման կոշտ դիրքորոշումը կպաշտպանեիք նույնիսկ այն դեպքում, եթե ձեր հանդիպումը վարչապետի հետ, որի մասին դուք առիթ ունեցաք խոսելու նաև լայվ ռեժիմում, հաջողությամբ պսակվեր, լավ շարունակություն ունենար եւ դուք դառնայիք թիմի մի մասը։ Ես կթքեի դուրս կգայ պաշտոնից, պարզ չի։ Այսինքն ես ինչ պիտի մնայի, որ ինչ անեի, որ այդ պաշտոնում, եթե դու չես, եթե պաշտոն լիներ, ինչպես ասում են, չէ՞, ասում են աբիժնիկ էր այդ ռուսական, այդ ցածր բարապաշարով, այդ բարը օգտագործում են, ասում են աբիժնիկ է, պաշտոն չի ստացել, հիմա խոսում է, հա, անգամ իր ագիտատորները այդպես ստատուսներ են գնում, սրամտում են, հումորներ են անում իբրև թե, հա, ինչ որ եղկելի ցածր մակարդակի բաներ են։ Տեսեք, պաշտոնը ինձ համար կարող է լինել միայն մի բանի համար գործիք, անելու գործ։ Ես դրանով ոչ գումարի խնդիր պետք է լուծեմ, ոչ կարող եմ լուծել, հա, փող աշխատել, կոռուպցիայի մեջ թաթախվել, դա ինձ պետք չի, եւ դրա անկեղծածած հնարավորությունն էլ չկա, եթե մեկը շատ ուզենա, եւ շատ լավ է, որ չկա։ Եվ երկրորդ հերթին այդ պաշտոնը բիզնես քարտի վրա գրել է եւ ինչ որ մարդկան ձեռք սեղմել, իրականում ոչինչ չի նշանակում, որովհետեւ ես ապրել եմ իմ կյանքի, դիտակցական կյանքի մեծ մասը արևմուտքում, եւ ես շատ հայտնի մարդկանց եմ տեսել, շատերի հետ եմ շփվել, դա ոչինչ չի նշանակում, դա շատ անցողիկ բան է։ Ինձ համար կարևոր է գործ անելը, դա հնարավորություն եւ լծակ է փոփոխություններ անելու, քեզանից հետո հետ կթողնելու, որը այլ մարդկանց կյանքը կարող է լավացնել։ Եվ դրա համար է, որ հիմա կառավարությունը չի ուզում փոփոխություններ անի, այնպեսի փոփոխություն ուզում է փոփոխություն անի մարդ
մարդկանց կյանքը վատացնել, որովհետև ինչ որ խնդիրներ կա։ Ինչու՞ պիտի ուզենա վատացնել։ Չէ, դե ամուսարը բացելով, եթե դու գտնում ես, որ լավացնում է, ուրեմն ես չեմ պատասխանել։ Կառավարությունը գտնում է, որ լավացնում է դրա։ Կառավարությունը շատ բան է գտնում, բայց կառավարությունը գտնելու կարողություն չունի, ուղղակի մենք տեսնում ենք։ Կառավարությունը այնպիսի հիմարություններ է գտնում, որ աշխարհյանը հիմար կառավարությունները չեն կարող գտնել այդպիսի բանը։ Զորօրինակ, ես հիմա չեմ ուզում արդեն տանել քաղաքական այլ թեմաներ, մինչև հիմա այս 1.5 տարվա ընթացքում, զորօրինակ, որ պետք է խոսել վեթինգի մասին, հետո դա թողնել, զորօրինակ, որ պետք է հայտարարել 1.5 տարի առաջ արդեն գրեթե դատական համակարգի փոփոխման մասին, որ դատավորները վնգստում են իբրև թե պատերի տակ եւ ոչինչ չանել եւ գնալ եւ գործեր ուղարկել այդ դատարանները, ասենք ձեզ, չէ, զորօրինակ, կառավարությունը գտնում է, որ ինքը փաստացիորեն, հա, կառավարությունը ում է այսօր ձերբակալում, նախկիններին է ավելի շատ ձերբակալում, թե մեղադրանքներ է առաջադրում իր նախկին համախոհներին, հա, Դավիթ Սանասարյանի գործը ի՞նչ գործ է, այսինքն չկար երկրում ուրիշ կոռուպցիոներ, վերցրեցին եւ կոռուպցիայի մեջ մեղադրեցին Դավիթ Սանասարյանին։ Կարծես թե բարեհաջող հանգուցալուցում ստանում է որևէ։ Չեմ կարծում, թե բարեհաջող հանգուցալուցում ստանում է, առաջին տպավորությունը այդպեսին, որովհետեւ Սանասարյանը հրապարակեց ԱԱՀ-ից այսպես իրեն հետևելու ըստեյության փաստացիորեն փաստաթուղթ, որտեղ գրված էր, որ այսինչ չի հայտնաբերվել, այն, բայց դա շատ փոքրիկ մի մաս է, սեգմենտ է։ Ձեզ հրավերեցուտը ինչ եղավ։ Ոչինչ չեղավ, առայժմ ոչինչ չեղավ, չգիտեմ, կարող է, չգիտեմ, կարող է հետին թվով ինչ-որ նամակ կազմել ողկեն։ Ես կարծում եմ, որ ինչ որ մեկը շատ խիստ զայրացել էր կարդալով իմ ստատուսը առավոտյան, հետո այդ ինչ որ մեկը ստատուս գրեց իմ դեմ երեկոյան, դրանով ստանձնելով պատասխանատվություն այդ հրավերքի համար անուղակիորեն, անմիջապես 34 րոպեվա մեջ տպել էին թուղթը, հանել էին ստատուսի դատախահությունը, դատախահությունը ուղարկել էր ԱԱՀ-ը, ԱԱՀ-ի երկու օպեր աշխատակից այցելել էին իմ բնակարան, ես տանը չէ եղել, հետո ես հետ զանգեցի իրենց, ասացի, որ սիրով հաճույքով կգնամ, փաստաբանի հետ գնացի, ժամը 5-ին 2.5 ժամ անցկացրեցինք, շատ քաղաքավարի իրենց պահեցին, ԱԱՀ-ի աշխատակիցները, դուրս եկա, եկա, ոչինչ, ես կարծում եմ իրենք պատրաստում էին այդ զայրույթը բավարարել և ինչ որ մեկի զայրույթը բավարարել և պահի տակ արված որոշումը և նաև վախեցնելու էֆեկտ թողնել, որը իհարկե չի կարող տեղի ունենալ, և կարծում եմ, որ ուզում էին տանել սուտ մատնության, բայց թերևս հասկացան, որ այնպիսի դեպք է, որ դա այդ պիտակավորումը չի կպի դրան, հիմա սպասում եմ այլ մոգոնումների և այլ մեղադրանքների, այլ ոլորտներում, այլ հարցերում և այլ այսպես վարկաբեկման փորձերի։ Ինչ-որ թույլտեղեր կան։ Թույլտեղեր չկան, չէ, չկան, որովհետև ես բավական հստակ գիտակցել եմ, որ իմ յուրաքանչյուր գործողության համար և գործունեության համար ինչ-որ մի օր կարող է պատասխան տալու խնդիր առաջանա, և բացի դրանից որոշակի նորմերի եմ հետևել բարոյական իմ կյանքում, և նաև պիտի նշեմ, որ վերջին տասնամյակներին ես Հայաստանում շատ քիչ եմ ապրել, այնպես որ շատ-շատ դժվար է իրենց համար ինչ-որ բան մոգոնելը, բայց գիտեք, մոգոնելիս որևէ բանի առջև կանգ չեն առնում։ Լավ, վերադառնանք էլի ամուսարի խնդրին, երեք տեղ ունեցած երթին, ինչպես է, որ մտավորականներ չկան ձեր շարքերում։ Մտավորականներ, այո, լավ ասեցի, քիչ են, այո, քիչ են, որովհետև երկրում մտավորականներ իրականում չկան։ Որտեղ են մտավորականներ։ Տեսեք, մեզ միացավ Արամոն, մեզ միացավ իր կինը Էմա Պետրոսյանը, և այսօր տեսանք արդեն, որ իշխանության ենթակա ուժերը ստատուսներ գրեցին, Արամոյի մի լուսանկարը հրապարակեցին, որտեղ ինքը կենաց է խփում Ռիտա Սարգսյանին, և իրեն հրճակեցին պալատական երկիչ, և սկսեցին պխտորել, և սկսեցին այսպես վիրավորել, և այլն, և այլն, հա։ Ես ուզում եմ հարցեն, նույն բանը արեցիք Ձախարութին, բայց հիմա ինչու եք պաշտում։ Արամոն իմ ընկերն է, ես Արամոյին գիտեմ 1 տասնամյակից ավելի տարիներ, և իր կնոջը Էմային, բարոյական, քաղաքականության հետ կապ չունեցող, բայց քաղաքացիական դիրքորոշում ունեցած մարդ է միշտ, որը ոչ թե ես ասում եմ, որ կոնկրետ այս խնդրում է կամ իմ ընկերն է, այլ որը ի տարբերություն ոմանց, որոնք գովերգող և փառաբանող երկեր են նվիրում նախկին ռեժիմի առաջնորդներին մինչև այսօր, որոնք գնում են Արցախ, նկարվում են այսպես կոչված հակահեղափոխության և դեստրուկտիվ ուժերի ղեկավարների հետ, որոնք կեղծ հայրենասիրություն են խաղում, բայց նախկին ռեժիմի կողքին պինդ կանգնած են, Արամոն երբևէ չի եղել և իր կինը որևէ պալատական երկիչ, չի եղել որևէ բան, արտիստներ են, որոնք նախկին իշխանության հետ հարաբերվել են, այնքանով, որքանով իրենք արտիստ են ընդամենը, եւ ես այստեղ փաստաբանի դեր չեմ կատարում, բայց ես ուզում եմ, որպեսզի մեր քաղաքացիները հասկանան, որ այս կեղտոտ PR-ի տեխնոլոգիան, մարդուն փչացնել, իրենց կարծիքով փչացնել, որպեսզի մարդուն մեսիջը փչացնեն,
Պիտի քաղաքացիները այլևս թույլ չտան, որ իրենց դեմ այդ տեխնոլոգիան կիրառվի։ Դա վիրավորանք է մեր բոլորի ինտելեկտին, մեր բոլորի մտածողությանը եւ ուղեղին։ Մեզ դնում են հիմարի տեղ, ավանակի տեղ եւ կարծում են, թե մեզ այդպիսի բաներով կարելի է հիմարացնել եւ մարդկանց վարկաբեկելով նրանց մեսիջը վարկաբեկել։ Դա հանրապետականների տեխնոլոգիաներ, Սերժ Սարգսյանի ռեժիմի տեխնոլոգիաներ, որը այս իշխանությունը բարեհաջող ձևով կիրառում է։ Մենք պիտի դրան հակասեմ։ Իմ նկատմամբ դա շատ վաղուց է կիրառվել, դա կիրառվել է դեռևս այն ժամանակից, երբ ես հրաժարական տվեցի եւ դուրս եկա կառավարությունից, նախկինների կողմից է կիրառվել, ու հիմա էլ շատ ինտենսիվ կիրառվում է, հիմա ասում են եղել է Հովիկ Աբրահամյանի խորհրդականը, ես եղել եմ օկնականը, ցույց չեն ասում, ես եղել եմ աշխատանքային 3 շաբաթ, ընդհանուր առմամբ 4 շաբաթ քել եմ դուրս եմ եկել կոնֆլիկտի եւ չուզենալ աշխատելու պատճառով, եւ շատ գոհ եմ, որ ես գնացել եմ եւ աշխատել եմ, ես այս հարցին պատասխանել եմ արդեն, որովհետեւ ես ներսից տեսել եմ այդ կեղտը, տեսել եմ ինչ է եւ տեսել եմ, թե ինչքան անհնար է անգամ այդպիսի պաշտոնում, այդպիսի հնարավորություններով ներսից գոնե փոքր բաներ փոխելը, դա անհնար է։ Եվ տարբեր բաներ են ասում, հա, ինչ որ ժամանակ ասում էին, որ ես կեղծ դոկտոր եմ եւ այլն եւ այլն, հա, ինձ համար կարեւոր չի անգամ, ես շատ քիչ եմ հիշում կամ մտածում ես դոկտոր եմ, թե ինձ համար դա որևէ կարեւորություն չունի։ Ասում են, որ կեղծ դոկտոր է, ասում են, որ նախկին իշխանությունների եթե համագործակցել է աշխատանքային թեկուս կարճ, բայց փորձում է 3 շաբաթ, 2 չի համագործակցել, աշխատել է որպես օկնական, այսօրվա կառավարության 90%-ը ծառայել են տարիներ շարունակ նախկին ռեժիմին, ներառյալ ուժայիններին, արգորց նախարարը եղել է ներկայացիչ եւ դեսպան տարբեր երկներում բոլոր նախկին ռեժիմների օրոք գրեթե, կատարել է իրենց բոլոր հրահանգները, քվյարկել է, կատարել է քվյարկություններ, որոնք երբևէ մեծ մասամբ կողմ չեն եղել Հայաստանի շահերին, ոչ թե ինքն է վատը եղել, այլ իրեն այդպես կարգադրել են։ Հիմա դուք որոշեք, որն է ծառայել, 3 շաբաթ աշխատել է, թե գնալ այդպիսի բաներ անելը, հա, եւ ուժայինները եղել են ուժայիններ, չգիտեմ, ոստիկանապետին բոլորը հիշում են, Հունան Պողոսյանին բոլորը հիշում են, մարդը մարսպետ է, դե թող խոսեն իրենց սիրելի վարչապետի այդպիսի նշանակումների մասին։ Բայց դեռ այս պահին գոնե Ամուսարի հարցով քաղաքական շահերի առումով ձեր ունեցած եւ նախկին իշխանությունների քաղաքական շահերը կարծես չեն հակասում միմյանց կամ ես դա ասեմ, ես թքած ունեմ, հակասում են թե չէ, ես իմ գործն եմ անում, ինձ համար, կներեք իհարկե արտահայտությանս համար, բայց ինձ համար կարևոր է, որ ամուսարը չբացվի։ Հիմա թե կողքից ով է ուզում, որ էլի չբացվի, դա ինձ բոլորովին չի հուզում։ Թող ճապոնացիներն էլ ուզեն, թող իտալացիներն էլ ուզեն, կանադացիներն էլ ուզեն, դա միայն լավ է ամուսարը չբացվելու համար։ Դեք առաջ ասում էիք, կապ չունի նախկինում ինչ եղել, մեկը գող եղել, մեկը հարկեր չի վճարել եւ այլն եւ այլն, շատ կարևոր է։ Ես ասում եմ ազգային գոյութենական հարցեր, ազգային մնացած հարցերում դա կարևոր է, մնացած հարցերում կարևոր է, թե ով է մտնում ինչ որ թեմայի մեջ, դա շատ կարևոր հանգամանք է, բայց ազգային գոյութենական հարցերում, երբ իշխանությունը ընդունում է ժողովրդի պետության համար չափազանց վտանգավոր որոշում եւ այդպիսի որոշում կա հանքը բացելու, մենք գիտենք, տեսանք, այդ հարցում արդեն տոտալ մոբիլիզացիա է պետք, այդ դեպքում չպիտի հարցնենք ովքեր են մտել, ինչի են մտել, հա, եկեք այդպես ուրեմն ջլատենք համընդհանուր ուժերը եւ խնդիրը չստացվի։ Հիմա այս մոբիլիզացիան ինչ ընթացքի մեջ է, առաջիկայում ի՞նչ զարգացումներ կանխատեսել, հենց կոնկրետ Ամուսարի հարցով, այս երթը, շարժումը եւ այլն։ Ամսի 20-ին հայտարարեցին եւ հայտարարեցինք, որ լինելու է մեծ հավաք։ Ես պիտի խնդրեմ բոլորին անպայմանորեն իրենց օրացույցներում գրել եւ գալ այդ հավաքին, դա պետք է լինի ուժի ցուցադրություն կամ մի խնդիր։ Այս իշխանությունը հենվում է միայն ժողովրդի վրա եւ քանի որ մտածում է, որ ժողովրդի իրեն ամեն ինչ ներելու է, ապտակում է ժողովրդին եւ հակաժողովրդական որոշումներ է կայացնում արդեն։ Արդեն հստակորեն դա մենք տեսնում ենք Ամուսարի դեպքում։ Եվ այս իշխանությունը հետ կկանգնի իր հակապետական հակաժողովրդական մոտեցումների։ Լավ, առաջիկա զարգացումները ցույց կտան, դրա համար էր տրված, թե տրված էր եւ շարունակում է հասարակությունը վստահել այդ տված ցայնով առաջիկա։ Դուք չեք տեսնում, որ հասարակության մի զգալի հատված արդեն չի վստահում։ Գիտեք ինչ, տպավորությունն այն է, որ եւ նաեւ կանխատեսել էր, որ հեղափոխական այդ ողքեվորությունից հետո որոշակի նվազում պիտի լինի այդ շրջանակում։ Չէ, դուք ամուսարը չեք կարծում, որ սասանեց իրենց հիմքերը բավական իշխանության։ Տեսնենք ինչ կլինի։ Լավ, ես կարծում եմ, որ սասանեց, եւ ես հուսով եմ, որ այս իշխանությունը կանգ կառնի, գոնե ինքնապաշտպանության վնասը իրենց մեջ հուսով եմ կաշխատի, ես շատ ուզում եմ, որ իրենք կանգ առնեն, ես ուզում եմ, որ մեր պայքարը ավարտվի իրենց կանգ առնելով եւ հանքը հանք չդառնալով եւ մյուս հանքերի խնդրին էլ անդրադառնալով, բայց ներողություն էսել ասեմ, տեսանք, որ այսօրվա վարչապետի ստատուսը սարսափեցնող է Թեղուտի մասով, որտեղ ինքը խոսում է Պոչամբարի մասին, վկայակոչում է, որ տեսակ, որ երկրաշարժը չքանդեց,
Ինձ թվում է, ին տպավորություն է, որ վարչապետը դարձել է հանքարդյունաբերության լավագույն փաստաբանը աշխարհում, ես որևէ երկրում այդպիսի ղեկավար չգիտեմ։ Չէ, վարչապետը արձանագրում է, որ տեսեք, այդպես այսպես մեծ ճնշում կար, ասում էին, որ կփլվի եւ այլն, բայց փաստը ճնշումների չընդարկվեցին եւ փաստը ցույց տվեց, որ նույնիսկ երկրաշարժի ժամանակ որևէ բան չեղավ։ Այսինքն, եթե մենք ճնշումների տրվեինք, այսքան մարդ պետք է մնար աշխատանք։ Գիտեք, փաստի այդ արձանագրումը շատ Փաստի այդ արձանագրումը հենց նշանակում է փոխաբերական առումով ստանձնել հանքարդյունաբերության եւ թեղուտի հանքավայրի փաստաբանի դեր։ Եվ դա թեղուտը գործում է եւ այդ ճշմարիտ ինչ որ գործում է, լավ է որ գործում է։ Այդ ուրիշ հարց է։ Չէ, ուրիշ հարց չի, դա էս ամբողջ հարցի կոնտեքստում է։ Թեղուտը գործում է, այսքան մարդ աշխատանք ունի, եւ եթե ճնշումներին տրվեին, վարչապետը ասաց, այո, այսինքն պիտի դադարեցնեին եւ պարզվեր, որ ի՞նչ պա, պարզվեր, որ այս երկրաշարժից չքանդվեց, հաջորդից է քանդվելու։ Չգիտեմ հետո։ Չէ, բա Բրազիլիայում եւ այլ տեղերում տեսակ ինչ է լինում, որ փոչամբարներ են քանդում, իրենք իրենց առանց երկրաշարժի քանդվում են։ Այսինքն, այդ ի՞նչ տրամաբանություն, եթե հետո այդ ի՞նչ տրամաբանություն է, ասես, դե որ այդպես է թող իջևանում էլ թողնի անտառները հատեն, մի քանի հոգի հարստանան, բնության հերնանից են եւ երկիրը ոչնչացնեն։ Բա ինչի են իջևանում, որովհետեւ ծառի թեման ուրիշ է, չէ՞։ Ծառագողության, հայտագողության բիզնեսը մի քիչ ավելի այլ ցածր մակարդակի վրա է, քան հանքերի բիզնեսը։ Հա, ճիշտ է, կարելի է ծառերի դեպքում բռնել, իսկ հանքերի դեպքում չէ, պիտի պաշտպանեն։ Բա մի րոպե, ժառանգություն է ստացել, որպեսզի փոխի ժառանգությունը, ոչ թե գա ժառանգությունը շարունակի։ Բա ինչի հեղափոխություն արեցինք։ Դե թողնեինք նախկին ռեժիմը բարեհաճում տանինք չկաներ։ Այսինքն պատկերացնում եք, որ հեղափոխությունը բոլոր հանքերը միանգամից պիտի ասես ստոպ։ Անօրինական ու իրական։ Ես ձեզ ասեմ, տղամարդ իշխանությունը այդպես կաներ, այո, բոլոր հանքերը չէ, ծանր մետաղական հանքերը գոնե առաջին հերթին։ Աղի հանքը փակել չեմ կարծում, թե անհրաժեշտություն կա, կամ որոշակի քարի հանքեր, ծանր մետաղական հանքերը, որոնք ունեն փոչամբարներ, որոնք լրջագույն վտանգներ են, այո, պետք է փակել, միգուցե աստիճանաբար, միգուցե մի մասը, միգուցե պետությունը բարձր տոկոսներ ձեռք բերի դրանց մեջ, բայց ով է ասել, որ ազգայնացումն է բացառված։ Ով է ասել, որ այդ ամեն ինչը 1-8 տարվա ընթացքում հնարավոր է։ Լսեք, հնարավոր է անել 1 շաբաթվա ընթացքում, ես զարմանում եմ, ես խորհրդային նեղած ճահճացած մտածողությունը մեր հասարակության մեջ ինչքան ամուր է նստած, որ մարդիկ չեն էլ բացում գրքեր կարդան, տեսնեն, որ այլ երկրներում այդպիսի բաներ արել են մի շաբաթում, 1 օրում, 10 օրում, ախր որքան կարելի է վախենալ տղամարդկային կտրուկ գործողություններից։ Ինչի ենք մենք այդքան սարսափահար, ինչի ենք մենք քաղաքակրթությունը պատկերացնում կրյայի քայլերով հիմարների մտածողությամբ ինչ-որ գործողություններ, որտեղ ոչինչ չի արվում, հա, դանդաղ է արվում, պետք է հավաս, այդ ինչ բաներ են հնարել, հավասարակշռված եւ այլն։ Նաեւ նայեք արևմուտքին, դուք որտեղ եք տեսնում հավասարակշռված քաղաքականություն այսօր։ Բրիտանական պարլամենտը վարչապետը փակել է տալիս, աշխարհի ամենաժողովրդավարական պարլամենտերից մեկը, եթե ոչ ամենաժողովրդավարականը։ Գնում է թագուհու մոտ, թագուհուն փաստացիորեն ստիպում է, փակում է, հետո իր դեմ ապստամբություն է լինում, բայց պարլամենտը փակված է, որպեսզի իր ուզածով անցնի, եւ իրեն մեղադրում են դիկտատուրայի մեջ, բայց ինքը ուզում է ինչ-որ որոշում անի, այդպես է անում։ Միացյալ Նահանգներում նախագահը քաղաքականություն է վարում Twitter-ով եւ անգամ Twitter-ով դուրս է գալիս Փարիզի պայմանագրից, որը միջազգային ամենաբարձր կատեգորիա է։ Հիմա կասեն, բան է, Միացյալ Նահանգները ինչ կապ ունի, կա չէ՞ փորձառությունը աշխարհ, փոքր երկնենն են այդպես անում։ Լավ, ավարտենք, շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Editivi հարցազրույցների եթերում ես լսում եի քաղաքագետ Հայկ Մարտիրոսյանի հետ, հետևեք մեզ Armdeli.am կայքում, բաժանորդագրվեք մեր Facebook-յան էջին եւ YouTube-յան անալիքին, լավ մնացեք, կհանդիպենք։Ուղիղ միացումներ։ Անաչառ տեղեկատվություն։ Հետաքրքիր հարցազրույցներ, խնդիրներ և պարզաբանումներ, բացառիկ շարքեր, armdaily.am, մեզ հետ մեկ քայլ առաջ։